Բարև հայ ժողովուրդ, այսօր ապրելի երկուսն է, այսօր էլ մենք ունենք շատ ու շատ լուրջ բաների մասին անհրաժեշտություն խոսել, Ադրբեջանը այսօր գիշերը կրակեց տեղ գյուղի ուղղությամբ, այդ ինֆորմացիան տալիս է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, երեք նաև կրակոցներ եղել են Կուտ գյուղի ուղղությամբ Գեղարքունիքում, ակնհայտ է, որ Ադրբեջանը ամեն ինչ ուզում է անել, տապալելու Բրյուսելյան հանդիպումը ապրելի 5-ի, Նիկոլ Պաշինյան, Էնտոնի Բլինկեն, Ուրսուլա ֆոն դեր Լայեն, ուղղակիորեն Ադրբեջանում իստերիա է դրա հետ կապված. Միջ այդ պաշտպանության նախարարությունը Ադրբեջանի հայտարարություն արեց, որ իբր մենք Նախիջևանի ուղղությամբ կրակել ենք, ինչը ակնհայտ է, սուտ է, բայց միտքս ինչում է կայանում, նայեք ինչքան կարևոր հանդիպում է, ինչքան կարևոր է պատրաստված գնալ այդ հանդիպմանը, ես ասում եմ Նիկոլ Պաշինյանի մասին, վարչապետի մասին, եւ իր թիմի, որ Ադրբեջանը ու Ռուսաստանը ուղղակի չգիտեն ինչ անեն, որ տապալեն այդ հանդիպումը. Այսօր նաև պետք է ասեմ, որ ու դրա մասին էլ կխոսեմ, նաև երեք երկրորդ հայտարարությունը արեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, որ իբր տեղաշարժել եղել են, երկրորդ անգամ Եվրոմիության դիտորդները արձագանքեցին, այս անգամ նաև արձագանքեց պետ դեպարտամենտը Միացյալ Նահանգների, դրա մասին էլ այսօր կխոսենք, բայց ես ուզում եմ սկսել մի քանի դրական ինֆորմացիայով, քանի որ և Եվրոմիությունը, և Միացյալ Նահանգները, և Եվրոխորհուրդը կարևորագույն հիմա ծրագրեր են անում Հայաստանում, ուզում եմ, որ դուք դրա մասին իմանաք, այդ ծրագրերի մասին, կարևորություն է ծրագրերի անչափ մեծ է, դոյս մենք ոչ միայն պետք է հիմա զգուշ լինենք, ուշադիր լինենք, արձագանքենք ցանկացած Ադրբեջանի և Ռուսաստանի սադրանքներին կանխելու համար այդ սադրանքները, նաև պետք է աշխատենք, ու այդ աշխատացի մասին ուզում եմ այսօր ասել, բացի դրանից դու գիտեք այդ մեր ավանդույթը, վաղուց է հիմնված ավանդույթը հարցումներ անցկացնել ու մեր community բաժնում դնել այդ հարցումները, ու դուք ակտիվ մասնակցում եք, վերջի հարցումը հիշում եք ինչի հետ էր կապված, պետք է այս միջև ապրելի 5-ի Բրյուսելյան հանդիպմանը, պետք է, որ Հայաստանը ի պաշտոն է հայտարարի, որ դե յուր է սկսում է դուրս գալ հապկից, իշխանությունները ասում են, այս օրինակը արդյունքները վկայում են, որ պետք է հայտարարել հապկից դուրս գալու մասին միջև ապրելի 5-ի հանդիպումը, ուրեմն 93% ասում են անհրաժեշտ է, հարցված մարդկանց 93% ասում են պետք է դուրս հայտարարել, որ դե յուր է դուրս ես գալիս հապկից, միայն 3% դեմ են, հարցմանը մասնակցել են 12,000-ից ավել մարդիկ, 12,000-ից ավել մարդիկ, հիմա դրական դուրերից ու հետո պարզ է այն խնդիրների, պրոբլեմների, որոնք ամեն օր մեզ համար ստեղծում են Ռուսաստանը և Ադրբեջան, դրական, ուրեմն Եվրոխորհուրդը հայտարարություն արեց,
որ միջև ապրելի 12-ը սպասում է առաջարկներ տեղական ինքնակառավարական մարմինների Հայաստանի, տեղական ինքնակառավարման մարմիններից, Եվրոխորհուրդը, չխարդեք, Եվրոմիության հետ, հայտարարում է գրանտային ծրագրեր, որոնք կաջակցեն տեղական ինքնակառավարման մարմիններին Հայաստանում, ովքեր ընդունեցին փախստականներ Լեռնային Ղարաբաղից։ Դուք գիտեք, փախստականները տարբեր տեղերում Հայաստանի բնակվում են հիմա, եւ Արցախահայությանը այն տեղական ինքնակառավարման մարմինները, ովքեր աջակցում են, կարող են այդ գրանտերի դիմել։ Վերջի ժամկետը ապրելի 12-ն է, 10 օր կա, ոչ մի խնդիր չկա, պատրաստել դիմել, ուրեմն ես տեղական ինքնակառավարման ինստիտուտներին, մարմիններին կոչ եմ անում ակտիվ մասնակցել կարևորագույն ծրագրերին։ Դուք ասեք, ինչ պետք է արվի Արցախահայության համար, որ ոլորտում ու այս ծրագրերով ձեզ կաջակցեն։ Շատ կարևոր նախաձեռնությունն է Եվրոխորհրդի։ Գիտեք, Եվրոխորհուրդը, դու գիտեք, զբաղվում է մարդու իրավունքների հարցերով, զբաղվում է ընտրություններով, մոնիտորինգով ընտրությունների, ու երրորդ ոչ պակաս կարևոր ֆունկցիա է ինքնակառավարում, տեղական ինքնակառավարում։ Եվ ունեն կոնգրես տեղական ինքնակառավարման մարմինների, որը մտնում է Եվրոխորհրդում ու կարևորագույն դեր է խաղում, այդ կոնգրեսը հայտարարություն արեց, որ պլանավորում են տեղի իշխանությունների Հայաստանում աջակցել, ովքեր ընդունեցին մեծ թվով փախստական Արցախից։ Մյուս շատ կարևոր նախաձեռնություն, որը կար պլանավորված Միացյալ Նահանգներ Հայաստան պաշտպանության նախարարությունների միջև, այդ ծրագիրը հիմա իրականացվում է Հայաստանում, շարժական հրահանգիչների, ինստրուկտորների խումբ եկավ Հայաստան Ամերիկայից փորձի փոխանակման հարցով, որ հարցի շուրջ, շատ կարևոր, կա բանակ հասարակություն, կա բանակ լրատվամիջոցներ, անչափ կարևոր ֆունկցիա է դա, ցանկացած բանակում համապատասխան ստորաբաժանումներ պետք է զարգացած լինեն։ Ժողովրդավարությունը հենց դա է պահանջում, որ բանակը տրանսպարենտ լինի հասարակության համար։ Նույն ես չեմ ասում, գաղտնիքներ կան, դրա մասին հիմա չխոսքը չի։ Ու այդ հմտությունները, փորձը Միացյալ Նահանգների, հիմա այդ հրահանգիչները եկան Հայաստան ու հիմա սեմինարներ անցկացնում են։ Անչափ կարևոր ոլորտ է մեզ համար։ Մեր եկամուտների կոմիտե, դու գիտեք, Եվրոմիության հետ կապված մեծ այդ պայմանագիրը, ՍԻՊԱ կոչվածը, կարևորագույն պայմանագիրը, որը ունենք, որի մասին ամեն օր գրեթե խոսում ենք, այս պայմանագիրը ունի տարբեր գլուխներ, տարբեր ոլորտի համագործակցություն է այնտեղ ֆիքսված Եվրոմիության հետ, ու կարևորագույնը կապված է մաքսային ինստիտուտների հետ, մաքսային ինստիտուտների հետ, ու հիմա գնում է աշխատանք համապատասխան հանձնաժողովի մաքսային հարցերով զբաղվող Հայաստան, Եվրոմիություն, ու զբաղվում են այդ հարցերով։ Այն իմպորտը, որը գալիս է Հայաստան, ոնց ստուգվի, այդ ինչ ապրանք է, եւ այլ եւ այլ, մեր ապրանքները, որ միած գնում են Եվրոմիություն, այդ համապատասխան չափարուշիչները, ու ոնց պետք է հենց մաքսային ինստիտուտները աշխատեն այդ կոնտեքստով։ Դա անչափ կարևոր է, եթե մենք այն ստանդարտները Եվրոմիության ունենք, դա ավտոմատ նշանակում է, որ քայլ առ քայլ մենք գնում ենք դեպի Եվրոմիության շուկա։ Քանի որ շատ ու շատ ձեռներեցները ասում են, բայց մեծ մենք չունենք փորձ, հմտություն, ոնց մտնենք այդ շուկաներ, համապատասխան մեր պետական ինստիտուտները այդ փորձը չունեն, այ հիմա այդ աշխատանքը գնում է, ուրեմն դա ողջունում եմ, անչափ կարևոր է մեզ համար։
Մյուսը, դու գիտեք Ամերիկայի Լենկինի անվան ցեղասպանությունների կանխարգելման ինստիտուտի մասին։ Ու այդ ինստիտուտի տնորենը Էլիզա ֆոն Յոդեն Ֆորգի գտնվում է Հայաստանում։ Ես նախ այս կնոջը ուզում եմ շնորհակալություն ասել։ Հետևական բարձացնում է հարցեր, նաև այդ թվում ցեղասպանության հետ կապված հայ ժողովրդի 1915 թվի։ Հետևական հարցեր է բարձացնում արցախահայության հետ, զուգահեռ ածկացնում է ցեղասպանության, որը եղել է Թուրքիայում։ Անչափ կարևոր աշխատանք է, ողջունում եմ այդ կնոջը։ Ուրեմն ինքը գլխավորում է Լենկինի անվան ցեղասպանությունների կանխարգելման ինստիտուտը։ Ու հիմա ինքը ելույթներից մեկում գտնվում է հիմա Հայաստանում, ելույթներից մեկում ինքը ասեց, որ երբ որ Ռաֆայել Լենկինը զբաղվում էր երկրորդ համաշխարհային պատերազմի անմիջապես հետո, զբաղվում էր այս ցեղասպանության հարցերով, հիմքում ինքը վերցրեց հենց հայոց ցեղասպանությունը Թուրքիայում։ Ու ինքը ասեց, որ դժբախտաբար 100 տարի անց դեր հայերը ստիպված են պայքարել ցեղասպանությունը ճանաչելու հարցով։ Ինքը համարում է, որ պետք է վաղուց է ճանաչված լիներ ամբողջ աշխարհի կողմից ցեղասպանությունը հայոց։ Նու դու գիտեք, շատ մեծ թվով երկրները, նաև հզոր երկրները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիա, Գերմանիայի, Կանադայի, գրեթե ամբողջ Եվրոպայի երկրները ճանաչեցին ցեղասպանությունը, Ավստրալիա եւ այլ, բայց միտքս ինչում է, Արգենտինա, բայց առաջինը հիշում եք ճանաչեց Ուրուգվայը ցեղասպանությունը, բայց այնուամենայնիվ դեր ամբողջությամբ ճանաչված չի։ Ու ինքը ասեց, հիմա գնում է տենդենց քանդելու միջազգային ճարտարապետությունը, որը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սկսվեց, ու ոնց որ փորձ է արվում մի շարք պետությունների կողմից վերադառնալ այն իմպերիալիզմի ժամանակահատվածի, երբ որ բաժանի և տիրի սկզբունքն էր աշխատում։ Անչափ կարևոր աշխատանք է տանում այդ կինը, նաև այդ թվում պարլամենտում է եղել հայոց, անչափ կարևոր։ Այս ամեն ինչը մեզ շատ է պետք, կոնկրետ աշխատանք կոնկրետ ուղղություններով, քանի որ մեզ հանգիստ չեն տա, անընդհատ լարված վիճակի մեջ են պահելու, ու մենք պետք է սովորենք այս վիճակում աշխատել։ Հիմա Ադրբեջանի մասին։ Ուրեմն հիշում եք, Ադրբեջանը 2 օր առաջ հայտարարություն արեց, որ իբր մենք ինչ-որ զենք, զինամթերք տանում, բերում ենք զինվորներ դեպի սահման հայ-ադրբեջանական։ Մերոնք պատասխանեցին, հիշում եք, պատասխանեց, երեկ խոսել ենք նաև Տոյվո Կլարը, նաև պատասխանեցին Եվրոմիության դիտորդները, փայլուն հայտարարություն էր, մենք դրա մասին խոսել ենք, Մարկուս Ռիտերը իրոք հզոր դեմք է ղեկավարը այդ դիտորդների, բայց Ադրբեջանը երեկ նորից հայտարարություն արեց, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նորից, ու այդ հայտարարության մեջ իրանք բավական մանրամասն փորձում էին ապացուցել, որ տեղաշարժ զորքերի կա Հայաստանի, զորք, զինվորներ, զենք, զինամթերք դեպի սահմաններ, նույնիսկ տեսա մոնտաժված կադրեր ցույց տվեցին, բայց ակնհայտ էր, որ դա մոնտաժ էր, տարբեր ժամանակվա կադրեր վերցրեցին, մոնտաժեցին ու ասում են, նայեք, այդ հայերը կուտակումներ են անում սահմանի մոտ, առաջնագծում զենք, զինամթերքի եւ այլն։ Պարզ է, մեր պաշտպանության նախարարությունը պատասխաներ հանգամանալից, բայց դա պարզ է, հերիք չի, Ադրբեջանի համար Ադրբեջանը պատրաստ է հարձակվել մեզ վրա, Ռուսաստանն էլ աջակցում է ակտիվ, ագրեսիվ, հետ օրինակները հիմա կբերեմ, բայց նորից ԵՄ-ի
դիտորդական առաքելությունը հայտարարություն արեց, որ բարեկությունն է շարունակում անել, իրականացրել սահմանների հայկական կողմում։ Ու արտասովոր ոչ մի բան տեղաշարժ չի նկատել։ Հանգիստ ու խաղաղ է։ Դες երկրորդ հայտարարությունը Եվրոմիության դիտորդների նույնատիպ է, որը առաջինն էր, մի քիչ ավելի կոշտ շեշտադրումներով, որ ամեն ինչ հանգիստ է, խաղաղ է ու ոչ մի արտասովոր տեղաշարժ զենք զինամթերքի զորքերի չի տեսնում։ Նորից կրկնում եմ, չմտածեք, որ դա նույն է, ինչ երեկ ասել եմ, դա երկրորդ անգամվա հայտարարությունն է։ Ֆրանսիայի դեսպանը Օլիվիե Դոկետինի, որը դեսպանն է Ֆրանսիայի Հայաստանում, ինքը ասեց, որ Եվրոմիության դիտորդները կատարում են փայլուն իրանց մանդատը, իրանց լիազորությունները, ուսումնասիրում է այդ դիզինֆորմացիան և տալիս է օբյեկտիվ ինֆորմացիա միջազգային հանրությանը։ Տոյո Կլարը նորից երկրորդ անգամ արձագանքեց ու ասեց, որ Եվրոմիության միսիան շատ կարևոր ֆունկցիա է կատարում, շատ կարևոր գործողություն է կատարում, ինքը ապահովում է տրանսպարենտությունը, թափանցիկությունը այդ պրոցեսների։ Ու եթե կան Ադրբեջանի մոտ մտահակություններ, դրանք պետք է լուծվեն անվտանգ միջավայրում։ Դες ինքը ասեց նորից, որ մենք պատրաստ ենք Եվրոմիությունը համագործակցել Ադրբեջանի հետ։ Մենք պատրաստ ենք, մենք բաց ենք, Ադրբեջանը հրաժարվում է։ Բացի դրանից բոլոր հարցերը պետք է լուծվեն անվտանգ միջավայրում։ Անչափ կարևոր պատասխաններ Ադրբեջանին։ Բայց այս անգամ, քանի որ երկրորդ անգամ էր, մտահոգվեցին նաև Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգները այս անգամ մտահոգվեցին։ Ու Էրեկ Մեցյումիլերը, Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի խոսնակը ասեց, որ ապրելի 5-ի հանդիպան ժամանակ Բրյուսելում Պաշինյան, Բլինկեն, Ուրսուլա ֆոն դեր Լայենը խաղաղության պրոցեսը Ադրբեջանի հետ, բանակցային պրոցեսը կենտրոնում չի լինի, կլինեն հարցերը Հայաստանի հետ, տնտեսական հարցերը, տնտեսական դիվերսիֆիկացիայի հարցերը, հումանիտար հարցերը, փախստականերին աջակցելու հարցերը և քաղաքական բարեփոխումները Հայաստանում։ Ուրեմն իզուր է օրթանգ է Ադրբեջանը, իզուր է Ադրբեջանը արեստական լարում։ Փաստորեն դա է ասում պարոն Մեթյու Միլլերը, դες ինքը ասում է, հարցեր կապված Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների Բրյուսելում կենտրոնում չեն լինի։ Ինքը ասում է, նախազգուշացնում ենք, որ հնչող հրետորաբանությունը կարող է բերել էսկոլացիայի և ռազմական գործողությունների Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ու ինքը ասում է, մենք շարունակում ենք խրախոսել պայմաններ ստեղծելու, որ խաղաղ լուծվեն ու արժանի խաղաղություն, արդար խաղաղություն հաստատվի Հայաստանի ու Ադրբեջանի միջև, որտեղ որ բոլորի իրավունքները հարգվում են։ Ինչու է ինքը ասում, ակնհայտ է, դա կապված է նրա հետ, որ Միացյալ Նահանգները ունեն ինֆորմացիա, որ պլանավորում է Ադրբեջանը Ռուսաստանի հետ ինչ որ սադրանքներ մեր դեմ անել։ Ու Մեթյու Միլլերը ասում է, բանակցությունները միակ ձևն է հաստատել խաղաղություն ռեգիոնում։ Ասում եմ, մենք տեսանք հայտարարությունը Ադրբեջանի, մենք տեսանք նաև արձագանքը Եվրոմիության, որ ոչ մի արտառոց բան չի կատարվում հայ-ադրբեջանական
սահմաներում, ամեն ինչ հանգիստ է ու ոչ մի անսովոր տեղաշարժ չկա սահմաններում, ռազմական տեղաշարժ չկա, անչափ կարևոր զգուշացում է Եվրոմիության կողմից և Եվրոմիության դիտորդների կողմից և Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի կողմից Ադրբիջանին, զգուշացնում քեզ խելոք պայի։ Շնորհակալություն Միացյալ Նահանգներին, Եվրոմիությանը։ Իրանք գրեթե կանխում են հնարավոր Ադրբիջանի հարձակումները Հայաստանի վրա, հարձակումը կամ մի քանի տեղ հարցակումները Ադրբիջանի կողմից։ Բայց այնուամենայնիվ մենք և մեր պատկանմարմինները պետք է շատ ուշի ուշով հետևեն Ադրբիջանի քայլերին, քանի որ զգուշացումը Միացյալ Նահանգների, Եվրոմիության դա լուրջ բան է, բայց Ադրբիջանը, դուք գիտեք, Ռուսաստանի հետ միասին կարող է համարձակվել ինչ որ օպերացիաներ, նույնիսկ լոկալ, բայց անցկացնել։ Հիմա զուգահեռ շատ ակտիվ Ադրբիջանը, Ռուսաստանը, Թուրքիան հիմա գտնվում են բանակցային պրոցեսների մեջ, առաջերտին Ադրբիջանը Ռուսաստանի հետ։ Բաքվում երեք շարունակվեցին միջ արտգործնախարարությունների կոնսուլտացիաներ, խորհրդակցություններ։ Իրանք հիմա քննարկում են, քծում, բռնում են գնալ ուժային քայլերի, թե ոչ։ Ռուսաստանի տարբեր պաշտոնյաները անընդհատ մեզ սպառնում են, այս անգամ խոսեց Գրիգորի Կարասինը։ Ինքը երկար ժամանակ առաջի փոխարտգործնախարար էր Ռուսաստանի, բայց վերջի մի 5 տարի նվազագույնը ինքը Դաշնային խորհրդի, Ռուսաստանի Վերին պալատի, պարլամենտի Վերին պալատի արտաքին հարաբերությունների, միջազգային հարաբերությունների գործերով կոմիտեի նախագահն է։ Ու ինքը նորից ասեց, որ այդ նույն միտքը, որ Հայաստանի հետ արևմուտքը աշխատում է պոկելու համար Ռուսաստանից, մենք միշտ ասում ենք, եկեք հեքիաթ մեզ միք պատմի, դուք եք մեծ, մեզ հանձն է, դուք եք պոկվում Հայաստանից, դուք մեզ չաջակցեցիք ու մի քցի Հայաստանի վրա, որ իբր Հայաստանը ձեզանից պոկվում է։ Իրան շատ հուզեց, շատ մտահոգված էր, որ Արարատ Միրզոյանը ասեց, որ Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը գլխավոր գործընկերն են Հայաստանի, Երևանի։ Փայլուն խոսքեր, Արարատ Միրզոյանը ասեց, ողջունում եմ Արարատ Միրզոյանի, ուղղակի չեք պատկերացնում, ինչքան նյարդացած են ռուսները այդ հարցով։ Պարզ է, ստեղ առանց Թուրքիայի չի կարող լինել պրոցես, ուրեմն Լավրովը հերոստա հերախոսազանգի խոսակցություն ունեցավ Ֆիդանի հետ, Ֆիդանը Թուրքիայի արտգործնախարար է, ուրեմն Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարները քննարկում էին ինչ է կատարվում Հարավային Կովկասում, քննարկում էին 3 գումարած 3, բայց դուք հասկանում եք ինչ էին որոշում։ Ռուսաստանը հիմա դրդում է Ադրբիջանին, որ Ադրբիջանը հարձակվի Հայաստանի վրա։ Այո, խոսքը չի գնում մեծ պատերազմական գործողությունների, բայց առանձին ուղղություններով այդպես դիպուկ ռազմական օպերացիաներ Ռուսաստանը պահանջում է Ադրբիջանի, որ կատարի։ Ադրբիջանը իրոք պարտքեր ունի Ռուսաստանի առջև, Ռուսաստանը ասում է, մենք հայերից դատակեցինք Ղարաբաղը, դուք մեզ պարտկեք, ուրեմն հիմա հարվածեք Հայաստանին։ Ադրբիջանը վախում է, ճնշումը Եվրոմիության, Միացյալ Նահանգների շատ լուրջ է ու լուրջ հետևանքներ դա կունենա։ Տեսակ ոնց չոքացրեցին Թուրքիան, տեսակ ոնց պարտվեց Էրդողանը, շատերը չեն հասկանում ինչու պարտվեց։ Հեսա մի քանի ամիս առաջ կրեց ընտրություններում Էրդողանը, հիմա խայտարակ ձևով պարտվեցին, 39 խոշորագույն քաղաքներում Թուրքիայի։ Եթե նախկինում պարտվում էր Էրդողանի կուսակցությունը միայն Ստամբուլում և Անկարայում, այս անգամ 39 ամենամեծ քաղաքներում պարտվեց։ Շատերը չգիտեմ ինչի պարտվեց, տարբեր պատճառներ կան, բայց գլխավոր պատճառը, որ ամերիկացիք բանկային համակարգը գրեթե քանդեցին Թուրքիայի,
Պատկերացնում եք, լիրան ընկավ 60%-ով ինֆլյացիան։ Պատկերացնում եք դժգոհությունը, то есть չոքացրեցին ամերիկացիք ու պատկերացնում եք, եթե Ադրբեջանով զբաղվեն, ինչ է մնալու Ադրբեջանից։ Եթե հզոր պետության Թուրքիայը բավական ուժեղ պետություն է հիմա, ճիշտ է խոսանք, տեսակ ոնց ծնկի բերեցին։ Ադրբեջանի հետ հարցերը առակ կլուծեն, դա է պատճառը, որ Ադրբեջանը վախում է մեզ վրա հարցակվել։ Հիմա Լավրովը խոսեց Ֆիդանի հետ ու համոզում է, որ Ֆիդանն էլ ճնշի Ադրբեջանին, որ հարցակվի մեր վրա։ Ու այ հենց հիմա, այ ժամերին լուծվում է հարցը. Հասնել հարված Հայաստանի վրա, թե ոչ։ Լայնամասշտաբ պատերազմի մասին չի խոսքը, մենք պետք է այդ իմաստով հանգիստ կարող ենք լինել, բայց կետային հարվածներ մի քանի ուղղություններով կարող են տալ, նույն Սյունիքում, նույն Տավուշում։ Ուրեմն զգոն ուշադիր ու մեծ աշխատանք պետք է տանել դիվանագիտական, հասարակական, որը մենք ձեզ հետ տանում ենք, ու ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ Ստեպան Գրիգորյան YouTube-յան ալիքում դուք ակտիվ եք ու տարածում եք այդ ինֆորմացիան, բայց հենց հիմա Ռուսաստանը համոզում է Թուրքիային, որ Թուրքիան էլ համոզի Ադրբեջանին ինչ-որ քայլեր մեր դեպ անել։ Այս կոնտեքստով էլ պետք է ասեմ մեկ հայտարարության մասին։ Այդ հայտարարությունը արեց ՀԱԲԿ-ը։ Դու գիտեք, մեր կառավարությունը ինչ է պահանջում։ Ասեք, այն գոտին պատասխանատվության Հայաստանում, որը ունի ՀԱԲԿ-ը։ Հստակ ասեք, որն է այդ գոտին, որտեղ են մեր սահմանները։ Ու ՀԱԲԿ-ը պատասխան ի վերջո տվեց։ Պատասխանը ակնհայտ է ինձ համար։ Հիմա կարդամ ես պատասխանը, գլխավոր մասը պատասխանի։ ՀԱԲԿ-ը ՀՀ-ում իր պատասխանատվությունը, պատասխանատվության տարածքը համարում է կարգավորված պետական սահմաններում իր ինքնիշխան տարածքը։ Նախադասություն, որը դժվար է հասկանալ։ Տավտալոգիա դա կոչվում ռուսերեն։ Ինչ որ բարդ նախադասություն։ Հիմա բացեմ, ինչ ասում ՀԱԲԿ-ը։ ՀԱԲԿ-ը ասում է, մենք համարում ենք Հայաստանում այն մեր պատասխանատվության գոտին, այն մասը, որտեղ որ սահմանները պետական են։ Կոպիտ ասած, Թուրքիայի հետ, Իրանի հետ, մասամբ Վրաստանի հետ ֆիքսված են սահմանները։ Այո, բայց չկարգավորված սահմանները մեր գոտին չեն, քանի որ հստակ ասված է, կարգավորված պետական սահմանների շրջանակներում։ Բայց Ադրբեջանի հետ մեր սահմանները կարգավորված չեն, ուրեմն այդ պատասխանից ես եզրակացություն են անում, որ ՀԱԲԿ-ը ասում է, ստեղ այդ մեր պատասխանատվության գոտի չի, քանի որ այդ սահմանները կարգավորված չեն։ Ուրեմն մենք ճիշտ ենք, երբ որ ասում ենք, որ ՀԱԲԿ-ը չի ճանաչում հայ ժողովրդի սահմանները։ Չի ճանաչում։ ՀԱԲԿ-ը չի ճանաչում Ալմատայի 1991 թվի փաստաթուղթը։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը, երբ որ պահանջում էր ՀԱԲԿ-ից, որ ՀԱԲԿ-ը ասի Հայաստանում որն է պատասխանատվության գոտի, Նիկոլ Փաշինյանը հույսով էր, որ ՀԱԲԿ-ը կասի պատասխանատվության գոտին դա կարգավորված սահմաններն են, գումարած չկարգավորված սահմաններ Ադրբեջանի հետ, որոնք պետք է կարգավորվեն Ալմատայի 1991 թվի փաստաթղթով, հռչակագրով։ Ոչ, այդ երկրորդ մասը ՀԱԲԿ-ը չի ասում։ Ուրեմն ՀԱԲԿ-ը ասում է, Հայաստան որտեղ է կարգավորված քո սահմանը, Իրանի հետ, Թուրքիայի հետ, Վրաստանի հետ, վերջ, ստեղ սահմանները ես ճանաչում եմ, որտեղ չի կարգավորված չեմ ճանաչում։ Այ հենց դրա պատճառով էլ պետք է դուրս գալ ՀԱԲԿ-ից։ ՀԱԲԿ-ը Նիկոլ Փաշինյանին պատասխանեց, չի ճանաչում Ալմատան։ Այդ հայտարարության մեջ ոչ մի բառ չկա Ալմատայի մասին։ Ուրեմն ՀԱԲԿ-ը չի ճանաչում այն ադմինիստրատիվ սահմանը, որպես
սովետական միության ժամանակվա հայ-ադրբեջանական ադմինիստրատիվ սահմանը որպես հնարավոր պետական սահման։ Ուրեմն ՀԱՊԿ-ը Ադրբեջանի հետ միասին ու Ռուսաստանի հետ միասին համարում է, որ նոր սահման պետք է լինի։ Դա կտրուկ հակասուբ է հայ ժողովրդի շահերին։ Ուրեմն միատել ուզում եմ կոչանել մեր կառավարությանը։ Այդ գոնե պատասխանից հետո առիթ փնտրեք, օգտագործեք որպես առիթ, այսօր վաղը հայտարարեք, որ դուք սկսում եք դե յուրե դուրս գալ ՀԱՊԿ-ից։ Շատ դաժան պատասխան է դա։ Այդ բարերը մենք ճանաչում ենք Հայաստանում մեր պատասխանատվության գոտին, կարգավորված սահմանները պետական։ Պատկերացնում եք, բայց Ադրբեջանի հետ դուք գիտեք, դելիմիտացիա, դեմարկացիա դեռ չի էլ սկսվել ռեալ։ Ուրեմն իրենք ստեղ սահմանները չեն ճանաչում, չեն խոսում այդ հայտարարության մեջ ոչ մի բառ Ալմատայի 1991 թվի փաստաթղթից։ Հիմա մի քանի խոսք ուզում եմ ասել մեկ հայտարարության մասին, որը արեց ԿՊ-ի քաղ պայմանագրի իշխող կուսակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանը, փորձառու մարդ, մեծ ճանապարհ անցած մարդ, գեներալ, ինքը խոսեց ադրբեջանցիների կեցվածքի մասին, սպառնալիքների մասին, ու ինքը ասեց պարզա հիմք են պատրաստում հարձակվելու մեր վրա։ Իրանք միասին, միասնական ճակատով են գործում Ռուսաստանի հետ։ Իրանք շատ են մտահոգված ապրիլի 5-ի հանդիպման պատճառով։ Ու իրենք պատրաստում են հող հարձակվելու մեր վրա։ Ես ինչու կարդում եմ քաղ պայմանագրի պատգամավորի ասածը, որ դա նաև դաս լինի իր երիտասարդ կոլեգաների այդ ֆրակցիայից, որ պատմությունը հայ ժողովրդի, պատմությունը շարժման, պատմությունը ավելի լավ իմանան։ Ինքը շատ լավ արգումենտ բերեց, որը ես հաճախ բերում եմ։ Ուրեմն ինքը ասում է, մեր համագործակցությունը Եվրոմիության, Միացյալ Նահանգների հետ շատ ցավոտ է ընդունում Ադրբեջանը, ու Ռուսաստանը շատ ցավոտ է ընդունում, բայց նույն Ռուսաստանը հանգիստ է ընդունում, որ Ադրբեջանը Պակիստանի հետ, Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ հանգիստ աշխատում է։ Շատ կարևոր արգումենտներ են, շատ կարևոր փաստարկներ են բերված։ Ու ինքը ասում է, մենք պետք է շարժվենք մեր պետական շահերով, այլ ոչ թե մտածենք ինչ են մտածելու Ռուսաստանում մեր մասին։ Մյուսը պատմական էջերից ինքը շատ կարևոր բան ասեց, պարոն Գագիկ Մելքոնյանը։ Ինքը ասեց, որ խաղաղություն չի հաստատվի հենց դրա պատճառով, որ անընդհատ Ռուսաստանը չեր ուզում, որ մենք լեզու գտնենք Ադրբեջանի հետ։ Մինսկի խմբի շրջանակներում երկար գնում էին բանակցություններ, ու այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը համաձայն կլիներ, դեռ ուժեղ չէր, Ռուսաստանը չէր թողնում, որ մերոնք ստորագրեն։ Ու իրոք Ռուսաստանը անընդհատ ամեն ինչ անում էր, որ մենք չստորագրենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր։ Դուք հիշում եք, շատերը զարմացած էիք, երբ որ Լեռնային Ղարաբաղում ինչ-որ սահմանադրական փոփոխություն կատարեցին ու միացրեցին 7 շրջանները Լեռնային Ղարաբաղի հետ, դա մահացու սխալ էր։ Մենք ասում էինք, դա եղել է Ռուսաստանի նախաձեռնությունը, պատաճով, ինչու, որ հետ քայլ չլինի, որ խաղաղություն չհաստատվի Ադրբեջանի հետ։ Պարզա, եթե 7 շրջանը, որը քոնը չի, ու մենք միշտ ասել ենք, ու Ղարաբաղցիներն են ասել են, չգիտես ինչու Ղարաբաղում միացրեցին Ղարաբաղի հետ, բուն, դու թուլացնում ես քո արգումենտացիան, դու դիտվում ես որպես ագրեսոր, ու ինձ դուր եկավ, որ այդ պատմական էջերից նաև պարոն Գագիկ Մելքոնյանը խոսաց, ողջունում եմ ես։
Հիմա ես ուզում եմ մի քանի խոսք ասել շատ կարևոր process-ի մասին։ Դուք գիտեք, մեկ-մեկ մենք լսում ենք տարօրինակ բաներ իշխանություններից, օրինակ, որ Հայաստանը պատրաստ է հետ վերցնել այն հայտերը, որ ներկայացրեց միջազգային դատարաններ, միջազգային եվրոպական դատարան, ավելի ճիշտ մարդու իրավունքների եվրոպական դատարան, Ստրասբուրգյան, միջազգային ՄԱԿ-ի դատարան, հիմա միջազգային քրեական դատարան, պետք է ինֆորմացիա տեսնեմ, որ ՄԱԿ-ի քրեական դատարանը, այդ հրոմի ստատուտը, մենք ուժի մեջ մտավ, բայց հիմա այդ մեխանիզմները համագործակցության պատրաստվում են դրա մասին խոսվեց հայտարարության մեջ մեր արդարադատության նախարարության, քանի որ հենց այդ արդարադատության նախարարությունը պետք է զբաղվի այդ հարցերով, ու այնտեղ հիմա այդ ֆունկցիաները բաժանում են։ Ասենք վաղը Հայաստանը պետք է դիմի միջազգային քրեական դատարան, ոչ քայլերով անել, հա, մենք լիարժեք անդամենք, բայց այնտեղ լիքը տեխնիկական, իրավական քայլեր պետք է արվեն։ Շատ լավ ինֆորմացիա է, ուրեմն կառավարությունը այնուամենայնիվ պատրաստվում է միջազգային քրեական դատարանի դիմելը, օգտագործել այդ մեխանիզմը։ Մյուսը, նաև հիմա մեծ պատվիրակություն է գնում ապրելի 12-ից միջև ապրելի 27-ը Հայաստանից, նու դու գիտեք այնտեղ Եղիշե Կիրակոսյաննա, Սիրանուշ Սահակյաննա, այդ մեծ խումբը, լուրջ խումբը, որը աշխատում է միջազգային քրեական, ոչ թե քրեական, դեր միջազգային ՄԱԿ-ի դատարանում մեր հայտերը առաջ տանելու, Ադրբեջանը նել մեր դեմ հայտ ներկայացրեց, բայց մեծ աշխատանք այնտեղ պետք է կատարվի, շարունակվի, ուրեմն կան ինֆորմացիա դրական, որ ստեղել մեր խումբը աշխատում է միջազգային ՄԱԿ-ի դատարանում և միջազգային ՄԱԿ-ի քրեական դատարանում նաև պատրաստականությունը գնում է, որ սկսենք հայտեր ներկայացնել, բայց ես ուշադիր կարդացի ինչ ասեց Սիրանուշ Սահակյանը, ում հավատում եմ, այդ լավ խումբ է շատ, Եղեշե Կիրակոսյան, գիտեք, հետևողական աշխատում ենք, պայքարում ենք, բայց ինքը մի միտք ասեց, շատ կարևոր, որ երբ որ մենք խոսում ենք միջազգային քրեական դատարանի, դա փայլուն մեխանիզմ է ազդել Ադրբեջանի ագրեսիվության վրա, փայլուն մեխանիզմ է միջազգային ատյաննելում իրոք ճնշման ենթարկել անձերին, քանի որ տարբերությունը որն է ՄԱԿ-ի միջազգային դատարանի ու ՄԱԿ-ի քրեական դատարանի։ ՄԱԿ-ի միջազգային դատարանում դու դատի ես տալիս պետությունը, բայց ՄԱԿ-ի քրեական դատարանում դու անձերին տալիս ես դատի, ու ես վերջի իրադարձությունները հայաթափում Արցախի ակնհայտ կարելի է դատի տալ անձամբ Ալիևին ու իր գլխավոր դեմքերի իր կառավարության, ու ինքը ասեց, բայց ստեղ շատ կարևոր է կառավարության դերը, հա, հասարակական կազմակերպությունները, մարդու իրավունքների պաշտպանության կազմակերպությունները ակտիվ են աշխատում նաև միջազգային հարթակներում, դա քիչ է, ու ես Սիրանուշ Սահակյանի հետ համաձայն եմ միանշանակ, պետական ինստիտուտների մակարդակով նաև այդ աշխատանքը պետք է կատարի, միայն այդ դեպքում Ալիևը հանգստանա, ես կասեի այդպես, ուրեմն ես ուզում եմ ձեզ ասել, լարված է վիճակը, արհեստական լարում է Ադրբեջանը Ռուսաստանի հետ, Ադրբեջանը Ռուսաստանը Թուրքիան հիմա բանակցությունների մեջ են, ով է առաջի քայլը անելու, Ռուսաստանը դրդում է Ադրբեջանին քայլերի մեր դեմ ուղված, Ադրբեջանը վախում է, հիմա Ռուսաստանը ներգրավում է Թուրքիային, ես համոզված չեմ, որ կստացվի այդ էլ հայտարակ Էրդողանի պարտությունից հետո ակտիվ Թուրքիային ներգրավել, չի ստացվի իմ կարծիքով, բայց Ռուսաստանը կարող է ինքը գնա սադրանքների մեր դեմ ուղված, եթե Ալիևը չհամարձակվի մեր վրա հարձակվել, օրինակ Տավուշի շրջանում այդ 4 գյուղերի պատճառով կամ Սյունիքի մարզում այդպես կոչված Զանգեզուրի միջանցքը բացելու, եթե Ալիևը չի համարձակվի, Ռուսաստանը կարող է այդ քայլերը գնա, ուրեմն կառավարություն, մի շարք լրջագույն քայլեր արեցի, բայց խնդրում եմ լրջացեք էլ ավելի, լուրջ պահ է սկսվե, հիմա պետք է ամեն ինչ անել ստեղից, Հայաստանից հանել ռուսական ուժային ներկայությունը,
Ռուսաստանը ինքը կարող է ներսից մեր դեմ քայլեր անի։ Ուրեմն պահը շատ լուրջ է։ Ավարտում եմ իմ ելույթը, խնդրում եմ բաժանորդագրվել, կիսվել, լայքել, որ տարածեք այդ ինֆորմացիան։ Մեր ինֆորմացիան անչափ կարևոր է, անչափ օբյեկտիվ է, բազմակողմանի ստուգված ինֆորմացիա է։ Ես ձեզ հիշում եք, ակնարկ արեցի, որ իրոք գնում է լրջագույն աշխատանք պաշտպանության ոլորտում։ Իրանք չունեմ ասելու, որտեղ ինչ անձամբ ես եմ տեսել։ Մեր կառավարությունը հիմա զարգացնում է մեր սեփական ռազմաարդյունաբերական համալիրը, ստեղել աշխատանքը շատ լուրջ է գնում, ես գիտեմ մասամբ ինչ է արվում, բայց պարզ է, որ սխալ է բացել փակագծերը մի շարք պատճառներով, հետենց էլ ադարբեջանցիկ ռուսներից ստանում են շատ ու շատ գաղտնիքներ, Ռուսաստանի ստեղ ՖՍԲ-ն ինչ ուզում անում է, այդ հարցը դժբախտաբար դեռ չի լուծում կառավարությունը, բայց միտքս ինչում է, մեր ինֆորմացիա կարևոր է, խնդրում ենք տարածել, միշտ նոր հանդիպում։